Parts of the head in Armenian. Գլուխ, գլուխ. Head. Դեմք, դեմք. Face. Մազեր, մազեր. Hair. Ճակատ, ճակատ. Forehead. Հոնքեր, հոնքեր. Eyebrows. Աչքեր, աչքեր. Eyes. Կոպեր, կոպեր. Eyelids. Թարթիչներ, թարթիչներ. Eyelashes. Kit, kit. Nose. Այտեր, այտեր. Cheeks. Ականջ, ականջ. Ear. Բերան, բերան. Mouth. Շրթունք, շրթունք. Lips. Ատամ, ատամ. Tooth. Լեզու, լեզու. Tongue. Ծնոտ, ծնոտ. Jaw. Կզակ, կզակ. Chin. Բեղեր, բեղեր. Mustache. Մորուք, մորուք. Beard. Now it's your turn. Հիմա քո հերթն է. Կոպեր, թարթիչ. Շրթունք. Ատամ. Լեզու. Մորուք. Բեղ. Ականջ. Մազեր. Ճակատ. Հոնքեր. Աչքեր.
քիթ բերան այտ կզակ ծնոտ If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն և բաժանորդագրվել իմ ալիքին։